Մենք ասում ենք, որ ամեն օր խոսելու ենք ապագայից, որովհետև Հայաստանը իրոք ապագա ունի եւ այդ ապագան կառուցելու է Հայաստան դաշինքի հետ միասին։ Խոսքը փոխանցում եմ Դաշնակցության բյուրոյի անդամ Կեր Արմեն Ռուստամյանին։ Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ։ Մեկ կարևոր առաքելությամբ է այս ընտրություններում իր հայտը ներկայացրել։ Մենք եկել ենք մեր ժողովրդին բերելու հաղթանակ, մեր ժողովրդի մեջքը ուղղելու։ Մենք պարտավոր ենք մեր ժողովրդին պարգևելու նորից հաղթանակի բերկրանքը։ Եվ այստեղ այն մարդիկ են, ովքեր այդ հաղթանակի խաղերը գիտեն, ինչպես ասում են մեր ժողովուրդը, դրան հասնելու ձևերն ու եղանակները գիտեն, եւ ինչքան էլ դժվար լինի վիճակը, մենք վստահ ենք, որ մեր ժողովուրդը միակամ լինելու, միասնական լինելու պարագայում ցանկացած դժվարություն կարող է հաղթահարել, եւ մենք անպայման ունենալու ենք այդ հաղթանակի բերկրանքը։ Այս ընտրությունը այդ առումով է ճակատագրական։ Սա սովորական ընտրություն չի։ Սա ընտրություն չի, որ մենք գնում ենք ինչ-որ մի քանի մանդատ ընտեղ ունենալ կամ չունենալու համար։ Մենք գնում ենք շատ հստակ խնդիր լուծելու համար։ Մենք պետք է անպայման ամեն ինչ անենք, որ մեր ժողովրդին, երկիրը այս մղձավանջից, այս անկումային վիճակից հանենք եւ զարգացման կայուն հեռանկար ունեցող հում տեղափոխենք։ Դա ենթադրում է երկու կարևոր փուների հաղթահարում։ Դեպի ուժեղ Հայաստան գնալը ունի երկու կարևոր փուլ։ Առաջին փուլը անհրաժեշտ պայմանն է, որ մենք բոլորս պետք է հասկանանք, որ երբեք չենք կարող նորից հաղթանակի բերկրանք վայելել պարտված մարդու ղեկավարությամբ։ Մենք պետք է ազատենք մեր երկիրը նիկոլական իշխանությունից։ Ոչ միայն Նիկոլնա, այլ Նիկոլիզմնա ընդհանրապես։ Մենք պետք է կարողանանք իսկապես մեր ժողովրդի լավագույն հատկանիշները վերհանելով այդ ստոր, հարատավոր, մեզ իրարից անջատող, բարակտող, ցանկացած միտում հեռու անելով, նորից ազատվելով այս կապանքներից, այդ անհրաժեշտ պայմանը բավարարելով մեր մեջքերը ուղղենք։ Ուրեմն մեր թիվ մեկ հարցը իսկապես այն է, որը ձևակերպվել է անգամ մինչև հիմա, մի քանի ամիս մենք փողոցներում էինք հայրենիքի փրկության շարժման մեջ, եւ այդ նպատակը պահպանել ենք։ Մենք պետք է ունենանք առանց Նիկոլ Հայաստան։ Սա մեր գլխավոր նպատակն է, որից հետո իհարկե դա անհրաժեշտ պայմանն է, բայց դա բավարար չի։ Մենք նաև գալիս ենք հասկանալով, որ ինչպիսի հետևանքների առաջ է կանգնելու մեր երկիրը Նիկոլի ավերածություններից հետո։ Մենք հատուկ այնպիսի թիմ, այնպիսի ծրագրերով ենք գալիս եւ այնպիսի կարող անձանցով, որ հնարավոր լինի կարճ ժամանակում շտկել վիճակը։ Հետ Նիկոլյան Հայաստանը պետք է իսկապես օր-օրի ամեն բացվող լուսաբացի են տեսնի, որ նոր լույս, նոր հույս է արթնանում, նոր մեր համար հնարավորություններ են առաջանում, եւ դա անող մարդիկ էստեղ են։ Մարդիկ են, ովքեր կարողացել են ամենածանր պայմաններում հաղթահարել ճգնաժամեր եւ ամենածանր պայմաններում ոչ միայն ոտքի կանգնեցնել, այլ նորանոր բարձունքներ նվաճել։ Եվ այս մարդկանց ձայն տալով է, որ մենք կարող ենք միաժամանակ թե հեռացնել Նիկոլին, թե նաև հնարավորություն ստեղծել նոր ներուժ
ձևավորել, որ կարողանանք նորից ունենալ մեր հաղթանակի բերկրանքը, մեր երազած Հայաստանը։ Եվ ուրեմն մենք այն դաշտում, որտեղ որ բոլորը անկեղծորեն պայքարում են Նիկոլին հեռացնելու հետ կապված նպատակի շուրջ, մենք այդտեղ պայքարի խնդիր չունենք։ Մենք իրար մեջ չպետք է պայքարենք, մենք պետք է պայքարենք Նիկոլին հեռացնելու համար։ Եվ ուրեմն այդ դաշտը, հակա Նիկոլ դաշտը, այսպես ասած, պետք է մնա ամուր, պետք է մնա իր նպատակներին նվիրված, եւ այդ դաշտով է, որ պետք է Նիկոլին հեռացվի եւ այդ խնդիրը լուծվի ամբողջական եւ լիարժեք։ Եվ ուրեմն մեր ընտրողների խնդիրն էլ, կարծում եմ, շատ հստակ ու պարզ պետք է ձևակերպվի։ Հարգելիներս, մենք այսօր իսկապես ունենք այնպիսի ընտրություններ, որ ունի երկու հնարավոր ավարտ։ Կամ մնում է Նիկոլը եւ Հայաստանից բան չի մնում, որը բնականաբար մեր ամենագլխավոր հարցը պիտի որտեղ բացառվի, բայց այդպես մնալով Նիկոլը միայն իր տաշին փրկելու հարցն է լուծելու։ Եվ այդ պատճառով ամեն ինչ անում է, որ դա ապահովի։ Ինքը գիտի, որ կորցրեց իշխանությունը դառնելու դատարանի առաջ։ Եվ ինքը նաև պետք է նաև իմանա, որ այս ընտրությունները չեն կարող փոխարինել արդարադատությունը։ Ինքը միևնույն արդարադատության առջև կանգնելու է։ Իր անունը միևնույնն է սև տառերով գրվելու է մեր պատմության մեջ։ Եթե այսօր չէ, վաղը դա կատարվելու է անպայման։ Սիկը դրանից նա միևնույնն է չի խուսափելու։ Մի մարդ է, որը ամեն ինչ կործանել, ամեն ինչ ձախողել է, բայց մեղքը գցում է մյուսների վրա, բոլորը մեղավոր են բացի իրանից։ Երեկել անգամ հասավ Աստծուն, արդեն Աստված է մեղավոր։ Ասում է, Աստված մեզնից երես է թեքել, բա քեզից երես կթեքի, բա ինչ պետք է անի, մեզից չի երես թեքել, քեզից է երես թեքել։ Որտեղ որ անհատ պաշտամունք կա, որտեղ կռապաշտություն կա, այնտեղ Աստված ինչ գործ ունի։ Մենք սրանից պետք է ազատվենք։ Եվ ուրեմն, եթե ուզում ենք, որ մնա Հայաստանը, թրկվի Հայաստանը, մենք պետք է մաքրենք երկիրը Նիկոլիզմից։ Ուրեմն, այս շատ պարզ որոշումը պետք է ցանկացած ընտրող կատարի։ Ինքը ինչ ա ուզում։ Ուզում ա թրկի Նիկոլին, թե երկիրը։ Եվ որ ուզում ա թրկի երկիրը, ձայն պիտի տա այն մարդկանց, ովքեր իսկապես այդ բրկության ուժը ունեն, հնարավորությունն ունեն ու տեղը գիտեն։ Դա Հայաստան դաշինքն է, որը իսկապես ձեզ ոչ թե բարձրագոչ հայտարարություններ ու բաներ ա խոստանում, այլ ինչ ասել ա դրա տերն ա։ Մենք ունենք մի առաջնորդ, որ երբեք իր որևէ ասած չի մոռացել եւ իսկապես Նիկոլի հակապատկերն ա։ Նիկոլի հակապատկերն ա այդ առումով։ Նիկոլը ինչ ասել ա չի արել, այս մարդը ինչ ասել ա արել ա։ Նիկոլը պարտվել ա, այս մարդը հաղթել ա։ Եվ ուրեմն մենք իր հետ աշխատանքի այնպիսի փորձ ունենք, որ վստահ ենք, որ եթե մի բանից խոսում ա, ոչ թե Նիկոլի նման օդ ա տատանում, այլ դրա լուծումներն արդեն գլխում ունի։ Եվ մենք իսկ այս վստահությամբ ենք ասում, հարգելիներս, գնացեք ընտրության եւ ընտրեք ազատ, արդար ապրելու ձեր ապագան։ Ընտրեք Հայաստան դաշինքը, որը ձեզ կբերի այդ ապագան։ Եվ ուրեմն իմ կոչն է բոլոր ընտրողներին, վռնդիր Նիկոլին, թրկիր երկիրը։